Ով կարող է դառնալ Հայաստանի Հանրապետության նախագահ։ Քիչ առաջ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հայտարարություն տարածեց, հայտնելով, թե հրաժարական է տալիս իր պաշտոնից։ Այսպիսով, ինչ է սպասվում ՀՀ նախագահի հրաժարականից հետո, ով կարող է դառնալ Հայաստանի Հանրապետության նախագահ։ Մեջբերում սահմանադրությունից, հոդված 124, Հանրապետության նախագահի լիազորությունների ժամկետը և նրան ներկայացվող պահանջները։ Առաջին, Հանրապետության նախագահն ընտրվում է 7 տարի ժամկետով։ Երկրորդ, Հանրապետության նախագահ կարող է ընտրվել 40 տարին լրացած, վերջին 6 տարում միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող, վերջին 6 տարում Հայաստանի Հանրապետությունում մշտապես բնակվող, ընտրական իրավունք ունեցող և հայերենին տիրապետող յուրաքանչյուր ոք։ Երրորդ, նույն անձը Հանրապետության նախագահ կարող է ընտրվել միայն 1 անգամ։ Չորրորդ, Հանրապետության նախագահը չի կարող զբաղեցնել որևէ այլ պաշտոն, զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, կատարել վճարովի այլ աշխատանք։ Հինգերորդ, Հանրապետության նախագահն իր լիազորությունների իրականացման ընթացքում չի կարող լինել որևէ կուսակցության անդամ։ Մորգենշտերնի համերգը Երևանում չեղարկվել է։ Մարտի 11-ին Կարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրում սպասվող արտասովոր և էքսցենտրիկ ռեփեր Մորգենշտերնի, իսկական անունը Ալիշեր Վալիեևի մեծ համերգը Սպուտնիկ Արմենիայի տեղեկություններով չեղարկվել է։ Նշենք, որ համերգի անցկացման մասին հայտարարվեց վերջերս, ու մինչ կազմակերպիչները խոստանում էին ամենաաղմկահարույց համերգը, Facebook-ի հայ օգտատերերը զայրացած մեկնաբանություններ էին թողնում։ Շատերը մեկնաբանություններում ռեփերին սատանիստ են անվանում, որին չի կարելի երկիր թողնել։ Դժգոհող օգտատերերից մեկն էլ ՀՀ քաղաքացի հայ առաքելական եկեղեցու հետևորդ Աբգար Շադոյանն է։ Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում Աբգարը տեղեկացրեց, որ հաղորդագրություն է գրել համերգի կազմակերպիչ Prime Production-ին, հայտնել իր դժգոհությունները, վերջիններս էլ պատասխանել են, որ համերգը չեղարկվել է։ Համերգի չեղարկման մասին տեղեկացրել են նաև Tomsar.kgt.am-ից։ Հավելենք, որ չնայած դժգոհություններին, Tomsar.kgt.am հարթակում ազատ տեղեր գրեթե չէին մնացել։ Տոմսերի արժեքը իդեպ 6000-ից 30000 դրամ էր։ Ալիշեր Մորգենշտերնը 23-ամյա հայտնի ռուս ռեփերը, ով հայտնի է դարձել իր արտառոց կերպարի և էպատաժային արարքների շնորհիվ, նրա ճակատին 666 է դաջված, ինչը խիստ նյարդայնացնում է մարդկանց։ Իր առաջին հոնորարներից մեկի մի մասը նա ցուցադրաբար այրել է տեսանյութում, առաջացնելով համացանցի օգտատերերի դժգոհությունը։ Ալիս Սողոմոնյանն իր Facebook-յան էջում գրում է. «Խաչ հուսյալները և անտարբերները. Հայոց լեզուն մաքուր պահողները և աղավաղողները նույն հայերն են, նվիրյալներ և անտարբերներ»։ Նվիրյալներից Հրաչը Աճարյանն էր, ով մի ամբողջ լեզվի ինստիտուտի գործը միայնակ կատարեց։ Տերյանն ու Չարենցն էին, Համոսահյանն ու Սիլվա Կապուտիկյանն էին, ովքեր իրենց պոեզիայով ծնկի էին իջնում մայրական հարազատությանը հավասար հայոց լեզվի առաջ։ Վարդգես Ավետիսյանն է, «Մեր լեզուն և մեր բարերը» ռադիո հաղորդաշարով, Եվրոպայում ապրող հայերի շրջանում հայկական ռադիոյից լսվող ամենասիրված հաղորդումն է դա։ Ցավոք, այդ նույն ռադիոյի թղթակիցների բերանից հաճախ է հնչում հրազենային վիրավորում ստացավ արտահայտությունը։ Ինչ անհասկանալի բարակապակցություն են ստեղծում հրազենից վիրավորվեց պարզու հասկանալի ասելիքի փոխարեն։ Իրենց իսկ ռադիոյից հաճախակի հնչող «Մեր լեզուն և մեր բարերը» ռադիո հաղորդումը չեն լսում, թե կարծում են, որ իրենք այնքան են կատարելագործված, որ լրացուցիչ ինֆորմացիայի կարիք չունեն։ Խաչուսյալները շատ են, բայց իմ մտահոգությունը անտարբերների հանցագործ անտարբերությունն է հայոց լեզվի հանդեպ։ Ազգային ժողովի շատ պատգամավորների, պետական կառույցների որոշ ղեկավարների մոտ լեզվի սայթաքումը ցավոք չափազանց հաճախ է կրկնվում։ Ազգային ժողովում մանավանդ վերջին տարիների նիստերին հայոց լեզվի հերն անիծում են իրենց անհոդաբաշ խոսքերով։ Այստեղ է, որ ես ուզում եմ իրենց ընդդիմադիր կոչող ռևանշիստ պատգամավորներին հիշեցնել մի կարևոր բան. անձի նկատմամբ ինչ վերաբերմունք էլ ունեք, դուք իրավունք չունեք արհամարական վերաբերմունք ցուցաբերել տվյալ անձի զբաղեցրած պետական կառույցի հանդեպ։ Արդեն 1 տարուց ավել պատգամավորի աթոռը զբաղեցնել և հարկատուների հաշվին բարձր աշխատավարձ ստանալով շարունակ վիրավորել լեգիտիմ կառավարությունը, դուք նմանվում եք քուչի կռիվանող փողոցայինների, ամբոխի մոտ կանգնած անձնավորությունը դիմելավոճը պետական կառույցի հանդեպ ձեր ցուցաբերած ստորագույն պահվածք է։ Պետական ինստիտուտի գոյությունը չտեսնելու ձեր հավկուրությունն է։ Ով է լինի պետական կառույցի ղեկավարը, նա այդ պահին ներկայացնում է ոչ թե իր անձը, այլ այդ կառույցը։ Ես օրինակ խորին հարգանք ունեմ մայրաթորի հանդեպ, բայց ես ատելով ատում եմ այդ սուրբ աթորին կաշառքով և դավանությամբ նստած մաֆիոզ Գարեգին Բեին։ Ես անարժան համարելով նրա ներկայությունը մայրաթորում, այդուհանդերձ ստիպված եմ նրան դիմելիս կաթողիկոս բառն օգտագործել։ Կրկնում եմ ատել կառույցը ներկայացնող
ասնող մարդուն չի նշանակում ատել կառույցը, սա ձեր ականջներին օղ արեք, այ անհայրենիք հայադավ ռևանշիստներ, ազգային ժողովի ներկա այ ոչ ու փուչ, ժողովրդի ատելի և անկիրտ ընդդիմադիրներ, պետական այդ բարձրագույն այդյանը ձեզ համար փողոցային միտինգի վայր չէ, ռազմորքի տեղ չէ, ձեր թալանածը պաշտպանելու տեղ չէ, ժողովուրդն այդտեղ գտնվող պատգամավորից իրավացիորեն պահանջում է զբաղվել բուն գործունեությամբ, այն է ժողովրդին օգտակար օրենքների ստեղծումով, եթե ես անդրադառնամ ձեր այսպես ասած, իբր թե լեզվի սայթաքումներին այդ օրինակներն անվերջանալի կլինեն, դրանք և զարմանալի են, որ հնչում են հայի անունից, և զայրացուցիչ են, որ աղավաղվում են շարունակ։ Երբ դուք ասում եք խոսքը գնում է այն մասին, ես փորձում եմ պատկերացնել, թե դուք ինչպես եք մեր անաղարտ լեզվին ակեր կամ ոտքեր դնում, որ կարողանա գնալ, այնինչ, խոսքն այն մասին է, արտահայտությունը պետք է որպես շարաչուն ապտակ հնչի ձեր պնդաճակատ երեսին, խոսքս հատկապես վերաբերում է ընդդիմադիր կոչված այն տխրահրճակ կանաց, որոնք ձև են առանց բովանդակության, և ոտնահարելով իրենց կանացի ինքնասիրությունը հլու հնազանդ կամակատար են դարձել անհայրենիք և հանցագործ Ռոբիկ Քոչարյանին, ասենք ինքնասիրություն նոր սրանքուր, ամոթ ձեզ, թեպետ եթե թքենք էլ ձեր երեսին, կասեք անձրև է գալիս, դե ինչ շարունակեմ, դուք կարծեք ամեն մեկդ ինչ-որ բուհում ուսանել եք, դուք դասախոսներ չեք ունեցել, կամ հայ դասականներին կարդալու ժամանակ չունեք, որ այդպես լկտիաբար և սանձարձակ եք պահում ձեզ, թքեմ ձեր անամոթ երեսին ռևանշիստ, անպատկառ կանայք։ Ողջույն սիրելի ընկերներ, սիրելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, խնդրում եմ միացեք։ Չի ուզում ես թեմայի շուրջ ինչ-որ բացատրություն կամ ինչ-որ խոսակցություն ունենայի, բայց այլապես լռելը, չասելը անընդունելի է։ Որոշ մարդիկ մտածում են, որ իրենց պահելաձևի, իրենց այդ խոսալավոճերով, որ սենց բամբասելով բանովման են գալիս, արձագանք չեն ստանում, ասես մտածում են, որ ոչինչ չի նկատվում, ոչինչ չի իմացվում։ Ես ուղղակի ուզում եմ ուղիղ եթերով ձեզ հետ կիսվել և մի փոքր ոնց ասեմ, որ ավելի ճիշտ լինի, մի փոքր ասեմ, ովքեր իրանցից ինչ է ներկայացնում,